Պլաստիկ վիրաբուժությունը նաև արվեստ է, ու ինչպես նկարիչներ ամեն մի կտավից կերտում մեկական օրինակ, այնպես էլ պլաստիկ վիրաբույժը պետք է յուրաքանչյուր պացիենտին նվիրի եւ առողջություն եւ յուրովի գեղեցկություն։ Պլաստիկ վիրաբույժ Տիգրան Հարոյանը 2012 թվականին ավարտել է Երևանի Մխիթար Հրացու անվան պետական բժշկական համալսարանի կլինիկական օրդինատուրան, աշխատել տարբեր կլինիկաներում, մասնագիտական հարուստ փորձ ձեռք բերել։ Անցել է բազմաթիվ մասնագիտական վերապատրաստումներ, իսկ այժմ աշխատում է ավակ բժշկական կենտրոնում։ Արեստավարժ բժիշկն անչափ սիրում է իր մասնագիտությունը, չի բավարարվում եղածով, անընդհատ սովորում, զբաղվում է ինքնակրթությամբ, քայլում ժամանակին համընթաց։ Տիգրան Հարոյանն անչափ ուշադիր, հոգատար է պացիենտների նկատմամբ, մասնագիտական խորհուրդներ է տալիս, բարելավում է նրանց կյանքի որակը, գեղեցկություն պարգևում և, իհարկե, վայելում բոլորի սերն ու անվերապահ վստահությունը։